Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել անվտանգության խորհրդի հերթական նիստ։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն նիստում քննարկվել են օրակարգային տարբեր հարցեր։ Պաշտոնական հաղորդագրությունից տեղեկանում ենք, որ բացի անվտանգության խորհրդի անդամներից նիստին մասնակցել են նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն ու Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Նկատենք, նիստին ներկա է եղել նաև խորհրդարանական խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, իսկ այս հանգամանքը ենթադրում է, որ տրամաբանական կլիներ, եթե անվտանգության խորհրդի նիստին մասնակցեին նաև խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներ Սերյան Օհանյանն ու Հայկ Մամիջանյանը, սակայն Արմնուրը տեղեկացավ, որ նրանց նման հրավեր չի եղել։ Այդ հանգամանքը մեծ է զրույցում հաստատեց նաև պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը։